Մոխրոտի երազները հեռուստասերիալում Անժելան աստիճանաբար ուշքի է գալիս և սկսում հասկանալ, որ նախորդ գիշեր ինչ-որ բան է տեղի ունեցել, սակայն թե ինչ դեռևս չի հասկանում։ Նա հարցնում է Ռևոնդին, Ռևոնդն էլ հոգիմար չի, որ ճիշտ ասի, բնականաբար խափում է, սակայն Անժելան ամեն դեպքում իր տեղը չի գտնում։ Իսկ այս ընթացքում, քանի դեռ Ռևոնդը զբաղված է իր տան գրավով ու նոր բիզնեսով, Էլայի կյանքում շատ կարևոր բացահայտումներ են տեղի ունենում։ Մերին նրան պատմում է, որ Նարեկին սպանողի փոխարեն իրականում ուրիշն է 10 տարի բանտ նստել ու պատասխան տվել իր չարած բանի համար։ Էլան շոկի է ենթարկվում, նրա համար շատ մեծ հարված է լինում դա լսելը։ Առաջին բանը, որ Էլան ասում է, իհարկե, Մերին խնդրում է օգնել իրեն ու հանդիպում կազմակերպել այդ տղայի հետ։ Մերին էլ իր հերթին խոստանում է ամեն բան անել, որպեսի այդ հանդիպումը կայանա, և նա փաստացի իր խոսքի տերն է լինում, քանի որ շուտով Էլան ու Ժանոն հանդիպում են, և Էլան փորձում է Ժանոյից իմանալ ճշմարտությունը, սակայն Ժանոն երբեք ոչ մի պարագայում չի տա Էմիլի անունը, քանի որ ի սկզբանե նրա նպատակը ոչ թե Էմիլին բացահայտելն էր, այլ պարզապես իրեն փրկելը, որպեսզի բանտից հնարավորինս շուտ դուրս գա։ Չէ՞ որ ինքը բավական ժամանակ է անցկացրել ճաղերի հետևում, որպեսզի հասկանար, որ այլևս երբեք չի ցանկանում այդտեղ վերադառնալ։ Իսկ տիկին Ալան վերջը անում է իր սև գործը և Վանիկին ասում է, որ տարիներ առաջ ինքը Գյումրիից մի տղայի է բերել, ով ևս ծնվել է 88-ի երկրաշարժի օրը։ Ասում է, որ նրան տարեց զույգ է որդեգրել և նրանք շատ շուտով մահացել են, իսկ այդ տղան մնացել է մենակ։ Վանիկը խառնվում է իրար, հասկանալով, որ Ռոբերտը ազատի որդին չէ, քանի որ եթե Ալային սպառնալու միջոցով որևէ կերպ հնարավոր էր թաքցնել ճշմարտությունը Ռոբերտի մասին, ապա հիմա լովը ոչ ոք չունի, ու շատ հեշտ առանց որևէ խոչընդոտի կարող է պարզվել, որ նա ազատի որդին է։ Այն բանից հետո, ինչ Ալան խափում է Վանիկին և վերջինս հեռանում է, Ալան զանգում է լովին և կանչում իր տուն։ Նա սկսում է հեքիաթներ հյուսել և խեղճ լովին հիմարեցնում է ու հավատացնում, որ գտնվել է նրա իրական հայրը, ով մեծահարուստ է և պատրաստ է ամեն ինչով օգնել նրան։ Լովը իհարկե զարմանքից ապշում է, որ 35 տարեկանում գտել է իր իսկական ընտանիքը։ Երբ Ալան նրան ասում է, որ ազատն է նրա հայրը, նա հիմա է հասկանում, թե ինչու էր տիկին Ալան այդքան խառնվում իրար, երբ ամեն անգամ տեսնում էր ազատի։ Իսկ Ազատն ու Վանիկը կրկին վիճում են, Ազատը ասում է, որ Վանիկը իրենից թաքցնում է ճշմարտությունը և գտել է իր որդուն, թե Վանիկն էլ բնականաբար հերքում է, Ազատը նրան վիրավորում է և դառը խոսքեր է ասում։ Հենց այդ պահին էլ Վանիկը խոստանում է հորեղբորը, որ նրա որդուն հորիզոնական դիրքով հանձնելու է նրան։ Ազատը իհարկե գիտեր, որ Վանիկը շատ ծանր բնավորություն ունի ու վատ մարդ է, սակայն չէր պատկերացնում, որ այդ կարգի, որ պատրաստ է մարդ սպանել։ Էմիլն էլ շարունակում է իր լկտի ու անլուրջ պահվածքը և հիմա էլ Մոնիկայի հետ է գիշեր անցկացնում։ Ամեն անգամ Էմիլի սանձարձակ պահվածքը տեսնելով, հեռուստատիտողի մոտ հարց է ծագում, թե այդ ինչպես է լինելու, որ Էլան վերջում սիրահարվելու է Էմիլին, չէ՞ որ Էլան շատ խելացի աղջիկ է թվում։ Հարգելի հետևորդներ, արդյոք Ալան կհանդիպի Ազատին և կասի, որ լովը նրա որդին է։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում։ Լավ, եկեք արագացեք, ես զամբյուղը տեսնենք ինչ ենք անում, դասավոր ենք։ Ան չեմ հասկանում, ինչ ես մեզ լարված մտքերով, ախր դու ես օրվան տարիներով սպասել ես։ Մի գնա, խնդրում եմ, մի գնա, խիղճն ինչ ամորջում է։ Մենք շարունակում ենք մեր նկարահանումները, այսօր նշանդրեք ենք, բայց գիտ ինչ ուզում գա, զբաղված է։ Ինչ ամենյաս։ Զված է։ Մենք էլ գնանք Էլլային ուզելու, ու ասեմ ավելին, այդ տեսարանում շատ հետաքրքիր նոր գիծ ա սպասվում, այս երիտասարդի հետ կապված, հետևեք կտեսնեք։ Բերել եմ տուն։ Բայց ոչ։ Ես դիրահել եմ։ Բահեն 846-ը տեսարան ունի նկար, սաղ սենարակող կնա։ Սենարի մեջ թավալա տալի։ Մենք նկարահանման ենք, նկարում ենք Մոխրոտի երազները հեռուստասերիալը։ Գայուշ,
Հիմա պիտի ռիվ ենք անում, որ շարունակենք հետո մեր նկարահանումները։ Սպասում եմ։ Միշտ էս ֆոնի վրա էս նկարում։ Սիրում ենք, էլ էս Armenia TV-ի հենց էս ֆոնը։ Մեր սիրելի ֆոնն է սա։ Ահա բա։ Մեր սիրելի կարիդորը։ Ընկերներ, մենք հիմա գտնվում ենք նկարահանման հրապարակում եւ տեքստ ենք անցնում։ Կար։ Դիտեք մոխրոտի երազները այսօր 21:30-ին Մեր նկարանման հրապարակում բաժակով խփել են աչքիս։ Ընկերներ, եթե դուք քաղաքում վարում եք մեքենա և շատ զգուշ եք վարում, որպեսզի ձեր անիվները չվնասվեն, ես ուզում եմ ձեզ ասել, որ արխային վարեք, որովհետև քաղաքի բոլոր հնարավոր և անհնարին մեխերն արդեն իմ մեքենայի անիվների մեջ են։ Սա է շաբաթվա արդեն 3-րդ դեպքն է, ու ուզում հասկանամ, ես ինչն եմ սխալ անում։ Բարի Լույս, ես գնում եմ նկարահանման և եկել եմ իմ աղջիկներին հիշեցնելու, որպեսզի չմոռանաք իմ օնլայն շոփի մասին, որտեղ ներկայացված է այս պահին նաև ձմեռային տեսականի Հայ և Էջը։ Չմոռանաք այսօր 21:30-ին Ընկերներ, եկել եմ հիշեցնելու, որպեսզի երկու շաբթից ուրբաթ 21:30-ին բաց չթողնեք Մոխրոտի երազները Armenia TV-ի եթերում, իսկ մենք աշխատում ենք ձեզ համար շատ մեծ սիրով։ Կսպասենք ձեր արձագանքներին։ Բոլորիդ լավ օր։ Ինչպես արդեն գիտեք, ես գտնում եմ Armenia TV-ում եւ ուզում եմ ծանոթացնել ձեզ, չնայած ծանոթ եք վստահ եմ Մոխրոտի երազները, նաեւ Կույր աշխարհի նկարահանող խմբի աշխատակիցների հետ եւ իմ շոուց սիրելի Արսենի հետ եւ Միսակի հետ։ Բոլորդ ճանաչում եք վստահ եմ։ Մշտապես նկարահանող խումբն է։ Մենք շատ սիրում ենք իրենց։ Դիկին Ադամյան, ինձ թվում է հասկանում ես, թե որ պետք է բերանը փակ պահես, ուղևորդի մոտ ոչ մի բան չխոսես, թե չէ չես հասցնի դառնալ Դիկին Ադամյան։ Մեր նկարահանումները շարունակվում են, այնպես որ չմոռանաք այսօր 21:30 րոպեին միացնել Armenia TV-ին և դիտել Մոխրոտի երազները հեռուստասերիալի հերթական շատ հետաքրքիր սերիան։ Մեր նկարահանումները շարունակվում են։ Ինչ ես ին տեքստերը կրկնում։ Սցենարիստ տղա ես, քո բարերով ասա։ Հողեց։ Մի խոսքով 21:30-ին